Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը Գյումրու զարգացմանն ուղղված ծրագրի շրջանակներում անցկացրել է բիզնես գաղափարների մրցույթ։ Ներկայացվել է 12 բիզնես գաղափար անատների և կազմակերպությունների կողմից, 3-ը Երևանից, մնացածը Գյումրուց։ 2013 թվականին նախատեսվում է ընտրել 4 գաղափար։ Լավագույնները պետության կողմից կարժանանան դրամաշնորների։ Այն նպատակ ունի Երևանից տեղեկատվական տեխնոլոգիաների շուկան ապակենտրոնացնել Գյումրիում։ Ըստ պատասխանատուների, այս մրցույթի կարևոր նախապայմանն այն է, որ անկախ գաղափարը ներկայացնողի բնակության վայրից, հաղթելու դեպքում բիզնեսը պետք է հիմնվի Գյումրիում։ Մրցույթը նրանն է, որ մենք ֆինանսավորենք ոչ թե բիզնես պլան, այլ բիզնես գաղափար։ Այսինքն մարդը ոչ թե բիզնես պլան է գրում բյուջեով եւ այլն, ինքը ներկայացնում է գաղափար, որը կարող է շատ լավ բիզնես դառնալ։ Սա պետք է ուղղված լինի տեղեկատվական տեխնոլոգիաների եւ բարձր տեխնոլոգիաների զարգացմանը։ Այսինքն եթե այդպիսի գաղափարներ կան, այդ գաղափարներից ընտրվում է հանձնաժողովի կողմից, հա, մի քանիսը եւ դրանց ֆինանսավորումը իրականացվում եւ հիմնվում ընկերություններ իրենց գաղափարը սկսում են զարգացնել բիզնեսի վերածել։ Մենք շարգել եմ նոր շեշմակայանության ալիքային սպեկտրատեսություն, որը կդել է գիտության բնագավառում կիրառություն և ուսումնասիրվում է։ Այդ տեսության հիման վրա առաջարկում եմ արմատական փոփոխություն գոյություն ունեցող նորմատիվային փաստաթղթերի մեջ, որպես մասնավոր գործնական կիրառություն այդ տեսության առաջարկել եմ շենքերի շեշմակայանության բարձրացում լրացուցիչ կոնստրուկցիայի միջոցով։